Ձերներս ողջույն, ինչպես եք, ես լավ եմ ու հուսով եմ, որ դուք եք լավ ու ինչպես միշտ ցանկանում եմ, որ լավ լինեք։ Դե ինչ, այսօր աշխատանքի էի, հենց նոր վերադարձա տուն, արագ կոշիկներս փոխում եմ ու գնում եմ հանդիպելու եմ մեր Արմինեի հետ, ով գլխավոր ղեկավարն է, տերուտիրականն է մեր հայկական բարի դպրոցի հանդիպելու ենք մի բաժակ սուրճ խմենք, մի փոքրիկ զրուցենք, շուտով համերգ լինելու, գալա համերգ, ինչպես ասացի նախորդ վլոգում, եւ իհարկե լինելու են բազմաթիվ հյուրեր ուրիշ քաղաքներից, ինձ թվում է, մի խոսքով ինքը ինձ թվում է ամեն ինչ դրա մասին մանրամասն կպատմի, համ միգուցե ձեզ հետաքրքրի դուք էլ գաք միանաք այդ համերգին եւ մասնակցեք, այսինքն տոմսը գնեք եւ ներկա լինեք։ Համ էլ ինչու ոչ մի քիչ խոսենք մեր այստեղ Լիոնի հայկական մշակույթի մասին։ Հիմա արագ կոշիկներս փոխում եմ ու վազում եմ, որտեղ մոտ մի 40 րոպե պետք է ճանապարհ գնամ, մինչև հանդիպենք։ Ժողովուրդ, ես դուրս եկա արդեն, որ ասում եմ ծերը ծերին պետք է հասցնեմ։ Պայմանավորվել ենք 3:15, հիմա 2:15 է։ Գործս վերջացրել էի 1:45 տանն էի, բայց դե մինչև հասնում ես տուն, այսինքն 1:45 վերջացրել էի, մինչև հասա տուն, մինչև կոշիկներս փոխեցի, ժամանակ մի քիչ վերցրեց, հիմա գնում եմ նստեմ տրամվայով պետք է գնամ մինչև մետրո, մոտավորապես մի 6-7 կանգ արա մեր տնից մինչև մետրո, իսկ հետո նստեմ մետրո ու գնամ Կորդելիե, այնտեղ ենք որոշել հանդիպել մետրոյի մոտ։ Ինչ-որ սապշեն եկավ մետրոյի մոտ, կտրեց հեռախոսս, քարտը ասում է չկա մեջ է, բայց երևի անտենաները այս վերջերս լավ չի բռնում մեր մոտ։ Միտքս կտրեց, մի խոսքով պետք է գնանք Կորդելիե, այնտեղ հանդիպենք։ Երազանք չի, բայց վատը չի, արև չկա, անձրև չկա, ցուրտ չի, շոկ չի, նորմալ է։ Տիտիկներն է ծվվլում են, սենց էլ մնա գոհենք, հուսով եմ, որ տրամվայս եկավ, ես վազեցի։ Ժողովուրդ, ես հասա Բելկուղով, դեպի ոտքով գնում եմ Կորդելիե, հասնեմ մետրոյի մոտ, այսինքն արդեն հասել եմ մետրոյի մոտ, հուսով եմ, որ Արմինեն արդեն էստեղ է, եթե չէ, ուրեմն կսպասեմ մինչև գա, նստենք միտեղ սուրճ խմենք, մի քիչ զրուցենք եւ իհարկե դες համար էլ կնկարեմ, ոնց ասեցի, որ միգուցե ձեզ էլ հետաքրքիր լինի ժողովուրդ, ես էլ մեր Բելկուղն ու Կորդելիեն, սա շրջան մի քիչ ցույց տամ։ Չգիտեմ, միգուցե նոր միացողներ լինեն եւ տեսած չլինեն այս մասերը։ Չնայած, որ եղել եմ այս մասերում, ցույց եմ տվել, բայց ամեն դեպքում մեկ անգամ էլ նկարեմ, սա շոկոլադի խանութ է, կոչվում է Հարևան, Վազին։ Սա մետրոն է, նորմալով մենք պետք է հանդիպենք այս տարածքում, սա, որ կանգ առնեմ, կզանգեմ մի հատ կամ կգրեմ, տեսնեմ եկել է, թե չէ, սա մեծ խանութ է, սանտրը կոմերսիալ է, ամեն ինչ կա մեջ, տարբեր խանութներ, մոնոպլին, հիմա մենք տեսնենք Արմինեն ուրա, այս ռեստորանում մենք աղջիկների հետ մարտի 8-ին էինք հավաքվել, միգուցե այստեղ ենք պայմանավորվել, երևի Արմինն ուզում է նորից այստեղ նստենք, հնարավոր է, սա իրանց ռեստորանը, իրանց սիրած վայրն աղջիկներով միշտ այստեղ են հավաքվում, հեսա զանգեմ տեսնեմ ուրա ինչա ու միանամ ձեզ ժողովուրդ, այնտեղ էլ եկեղեցի է։ Ես Արմինեին ուղարկեցի ձայնային ու դեռ պատասխան չունեմ, սպասում ենք, ցույց տամ այս տարածքը, այս ռեստորանն է, որ մենք գնացել էինք միասին, նորից եմ ասում մարտի 8-ը նշելու, սա մեր Լիոնի ավտոբուսները, որ անկեղծ ասեմ, այս շենքը չգիտեմ ինչ շենք է, ամենայն անկեղծությամբ չգիտեմ, սա մեծ ապտեկայի է, դեղատուն է, գրած էլ չի վրան, ժողովուրդ ինչ շենք է սա, հետաքրքիր է, խայտարակություն, ամոթ ինձ, որ ես չգիտեմ սա ինչ շենք է, բայց շատ գեղեցիկ շենք է, եկեղեցի, մեր Լիոնի
Արխիտեկտուրան շատ սիրուն է, ես շատ եմ սիրում այստեղի հին շինությունները հատկապես, շատ եմ սիրում։ Սպասենք տեսնենք երբ է գալիս մեր Արմինեն։ Ես վախենում էի, որ ես կուշանամ, բայց պարզվում է, որ չէ, ես մի բաներ մի ոչ շուտ եմ հասել։ Չգիտեմ, միգուցե Արմինեն էլ աշխատանքի երեխաների հետ, բարի։ Դրա այս պատճառով հələ չի վերջացրել, դրա համար քիչ ուշանում է։ 3-ից 15 ենք պայմանավորվել։ 3-ից 3-15, այդպես ասեմ։ Հիմա սպասենք, տեսնենք։ Կարող էի նստել ինչ-որտեղ մի անգամից սպասել։ Միգուցե այդպես էլ անեմ, մի հատ տեսնեմ ինքը ուր է, եթե երբ պատասխանի, որ որոշեմ։ Եթե մոտակայքում է, կնստեմ թեկուզ այստեղ, մի բան կպատվիրենք, այսինքն կնստեմ կսպասեմ, կգամ, մի բան կպատվիրենք։ Հարմար է այստեղից, թվում է ներսը չէ, դուրս է երևի թե միգուցե, չնայած աղմուկը շատ է, դրանից է մի քիչ վախենում, որ աղմուկը տեղավ, միգուցե մենք խոսանք, լավ չլսվի, դրա այս պատճառով ավելի լավ է ներսը նստենք։ Ժողովուրդ, ես նստեցի, Արմինեն մի 10 րոպե կուշանա, նորից նույն տեղը նստեցի, նախորդ անգամ այս մասում էինք նստած, եթե կհիշեք, ամբողջովին այս մասը մերն է, միգուցե ներսի նստենք այս անգամ։ Կարելի այս անգամ ներսը նստել, մի հատ գնամ շրջեմ, միգուցե ներսը նստենք այս անգամ։ Այս կողմը արդեն նստել ենք, ընդրասմա ուսումնասիրել ենք։ Ժողովուրդ, ես իմ տեղը փոխեցի, եկա ներսը նստամ, ներս ավելի գեղեցիկ է իմ կարծիքով։ Սա շրջեմ ցույց տամ։ Սպասեմ գա, նոր մի բան կպատվիրենք միասին։ Ձեզ ցույց տամ, շատերդ հարցնում եք, եթե լավ տեղ է լինում, Կորդելեում Grand Pharmacy դիմացն է, մարդս եթե ցանկանաք այցելեք, իմացեք որտեղ է։ Այստեղ էի նոր նստած, բայց որոշեցի ներս գամ, դրսում էլ կա, այստեղ ոնց որ փակ պատշգամբ է ու արդեն ներսն է։ Այսպես տեսնենք ինչ կա ամպելի, սան ամպելի, մենք ունեմ հրացրել, սա Maison Glory, ճիշտ է կարծում, Maison Glory, եթե կուզենաք, եկեք համեցեք, հուսով եմ երաժշտությունը չի խանգարի, եթե խանգարեց, տված եմ լինելու, արանքում էլի երաժշտություն դնեմ, տեսնենք ինչ կա ընտրենք, այսինքն երևի թե գարին են նոր ընտրենք, դե սմուզիներ կա, ես սիրում եմ սմուզիներ, Okay, լավ, թող գա, գները վատե չեն, եթե ուզում եք գների հետ ծանոթանաք, ասենք օրինակի համար սառը ամպելիքները, մրգային ինչ-որ հյութ կամ չգիտեմ, Pepsi, ASA, 4 եվրո, 5 եվրո, 6 եվրո, այդ գների մեջ Macchiato, Sincha, vegetale, դե ինչ-որ vegetale, որ նա որ կոբիկի կաթիկով չի խոսքով նուշի կաթար, իդեպ ես նուշի կաթարա, բիո բավականին թանկ է, բայց թոփեցի գնաց, չկարողացավ լիմոնադ, չայով, բանով և 50, եկեք դες գների հետ միշտ ծանոթացնեմ, ինչև մինեն գա գիտեմ, միգուցե պաղպաղակ, եթե լինի պաղպաղակ կվերցնենք, որ ստեղ խմիչքներն են, դեսերտ, դեսերտներն են, հետաքրքիր դեսերտներ կա, համով կոֆեներ կա, շոկոլադ կարամել, շոկոլադով կարամելով կոֆե կա, աչկներ է կա, լրիվ անգրակ է, մարոժների բաժնում եմ, մարոժնի կա, կոֆե, շոկոլադ, կարամել, սպիտակ տիքինը, վանիլային պաղպաղա, գլորիա, բանանա սպլիտ, խոսքով, համով բաներ կա, եթե ուզենանք, կարող ենք մեզ թույլ տալ, մամանում Արմինեն կհասնի, որ տեսնենք ինչ ենք անում, մի փոքրիշ նստենք, զրուցենք ու ես վերադառնամ տուն, Արմենն ասում է շատ ուշ չգաս, ասում է ինձ մենակ չթողես, ես կոֆե եմ ուզում խմեմ, ասի օքեյ, շատ ուշ չեմ կա, խոստանում եմ, այնպես որ շուտ պետք է գնամ տուն։ Ժողովուրդ, Արմինեն եկավ հասավ
ինձ վերջապես մենք պատվիրեցինք Մեկատ Մոնակոն Ֆրանսիայի ապրող հայերը գիտեն, իսկ որ թվում է ֆրանսիացիները լեքոս պետությունա փոքրիկ։ Հա, խմիչքը շատ հետաքրքիր է, եթե ցանկանում են յութուբերները կարող են փոքր բացահայտել թե ինչա։ Մոնակոն ինքը սիրո լիմոնադին է, մի փոքր լիմոնադ եւ մնացած հատվածը ինքը լիեղ է։ Վիվարիա։ Всё, գնաց։ Երկրորդից օգնած ելել ենք։ Երեզի։ Դու այնտեղից աշխատանքից ես գալիս, ես իմ աշխատանքից եմ գալիս։ Ես առավոտ ինձ եմ աշխատում։ Չէ, ես այդ խոշը չեմ կարող անցնել։ Պատկերացրու դրա համար գնաց։ Բրավո։ Շատ շնորհակալություն։ Ես ծանրաբեռնված եմ շատ, բայց ինքնացկես չեմ արթնացել։ Քանի որ գալայի համեր գնա հիմա մեր կազմակերպումը այդ սա ամեն ինչը հագուստներն է, պարապմունքներն է, օրինակ այսպես ժողովրդի կատարվում։ Ես ասացի ժողովրդին, հեսա ժողովուրդ, քանի որ ասացի, որ համեր կա կազմակերպում, հիմա Արմինեին թողեմ մի քիչ պատմի, Արմին, գիտես ինչ է, ասում մեր ժողովուրդը որ ստե ապրում, շատերը գալիս են խանութ, ինձ այդքան, այս լավ տեղերը որ այդում ես խի մեզի նախորդ չես ասում։ Ասում եմ նայեք, հիմա ժողովուրդ, ես ինձ հասնում է ձեզ զգուշացնել, բերել Արմինեին հասցնել, որ ձեզ նկարագրի ինչա սպասվում, մոտակա ժամանակ, այսօր Արմինը սկսի գնացել։ Շնորհակալ եմ հրավերից համար, Սիրունե ջան, ամեն անգամ միշտ քո սիրո տանիքում գտնվելը դա մեծ հետաքրքիր եւ բազմազան հաճույք է բոլորիս համար։ Միշտ սովորում եք տարբեր բաներ, բացահայտում եք տարբեր նորություններ, տարբեր միջոցառումներ, տարբեր անակնկալներ, տարբեր տեղեր, շատ հետաքրքիր տեղեր։ Ուրեմն Պարի դպրոցը գտնվում է Լիոնում, արդեն եկել նկարահանելես, քո YouTube-ի երևի հեռուստադիտողները կհիշեն, եթե չհիշեցնեն մի փոքրիկ հիշեցում, մեր Պարի դպրոցը գտնվում է Լիոնում, Սիզիանում։ Մի փոքր ընդմիջումով կշարունակենք եւ այսպես նորից վերսկսեմ։ Պարի դպրոցը գտնվում է Լիոն Սիզիանում այն Պարի դպրոցը գտնվում Լիոն 6-ում կներեք հայերեն ասել։ Լիոն 6-ում է գտնվում եւ այս տարի մի քիչ յուրահատուկ է ինձ համար, քանի որ իմ դպրոցի 5-ամյակն է։ Նշելու ենք իմ 5-ամյակը եւ այս 5-ամյակի կապակցությամբ ես որոշեցի մի հատ շատ լավ իդեա ունեցա, որոշեցի միայն լինի հայկական երաժշտություն, այսինքն մեր հայն ու Հայաստանը, պահպանելով մեր հայկական մշակույթը, մեր հայկական լեզուն, մեր հայկական ավանդույթները օտար հողով եւ այդ ամենը շատ կցանկանամ փոխանցել մեր հայ եւ ֆրանսիացի հանդիսատեսին, քանի որ միայն հայեր չեն լինում ներկա մեր միջոցառմանը, այո, նաեւ լինում են ֆրանսիացիներ, ովքեր մեծ հաճույքով գնում են տոմսերը եւ գալիս նայում են, այո, դա հիմա ամոթ չի որ մենք չգնանք, դե հիմա սպասում ենք, պրինցիպի եմ գցում, այո, տոմսերը ասում թանկ չեն, իրենք 20 եվրո են, գինը 20 եվրո է, ամենը 20 եվրո, բայց ձեր հետ կտանեք մեծ բավականություն կստանաք եւ կտանեք մեծ էմոցիաներով եւ լի բազմազան հագուստներով, բարձր լավ երաժշտություններով որակյալ երեկո։ Կտանեք ձեր հետ մեծ բարձր տրամադրություն եւ փոքրիկ Հայաստան երեկո։ Եվ այդ երկու ժամը կզգաք ձեզ ոնց Հայաստանում եւ մի գեղեցիկ անակնկալ բացեմ հենց քո YouTube-ի հանդիսատեսի համար, էքսկլյուզիվ է։ Այո, Հայաստանի ժամանելու են շատ հեռուստաընկերության գլխավոր երաժշտական պրոդյուսեր Ռուզանա Ջամբազյանը իր խմբի հետ եւ այնտեղ նաեւ լինելու է Սարո Թովմասյանի աղջիկն է մեզ երեկոյի հետ երեկոյին մասնակցելու նաեւ երեկոյին ջերմացնելու մեզ իրենք նաեւ երգերով այո բայց ինքը ընդհանուր խումբը Ռուզանա Ջամբազյանը ինքը շատ ուրեմն մի հատ շատ գեղեցիկ անակնկալ ունենք նաեւ երեկոյի հատուկ հյուրերն են լինելու Հայաստանից ժամանած մեր երգչախումբը որը գեղեցկացնելու է մեզ իր հայկական ավանդական երգերով բայց ավելի մի քիչ ժամանակակից մատուցմամբ լինելու են տարբեր հին եւ նոր ժամանակների երգերը միախառնված
Եվ գեղարվեստական ղեկավարը Սուսաննա Ջամբազյանի Օվշանտ հեռուստաընկերության երաժշտական պրոդյուսերն է, նաև շատերը այդտեղ տեսած կլինեք շատ հեռուստաընկերությունը, որ կա ազգային երգիչ, հայ սուպերստար, այդ ամեն ինչը իր ձեռքի տակով է անցնում, երաժշտական բաժնի ղեկավարը ինքն այո, բոլոր երեխաներին ինքն է հղկում ձայները մինչև հասնի բեմ եւ բարձրանա հեռուստատեսի։ Ես որ անկեղծ ասեմ, տենց չեմ ճանաչում, ոչ անունով, բայց դեմքով ոնց որ թե ուզում եմ հիշեմ այդ ինքով։ Հա, կապույտ աչք, այո, ինքը բեմից կբարձրանա, բեմում կբարձրանա եւ կտեսնեք, շատ Օ, շատ հաճելի։ Շատ գրագետ եւ գեղեցիկ երեխաներ են գալիս, մասնակցելու մեր միջոցառմանը։ Շատ Նաեւ միջոցառմանը լինելու են բազմաթիվ քաղաքների ժամանած մեր հայ պարային խմբերը։ Սանտ-Էտիենից Մոնտեպարա խումբը, որ արդեն անոնսը գցել է, մենք շատ հետաքրքիր, շատ լավ, այդ մեկը չեմ բացայնի, որ սուրպրիզներ կլինեն։ Շատ հետաքրքիր, շատ յուրօրինակ համար ենք համատեղ պատրաստել, իրենք նույնպես առանձին հանդես կգան։ Երևան տաստուդիոն, Մարսելից են գալիս իրենք, եւ մենք երևի մոտավոր մեկ շաբաթ առաջ մենք ենք գնաց իրենց 10-ամյակը շնորհավորել, շատ լավ համերգ էր, այո։ Գալիս են Վալասից են լինելու, հունիսի 20-ին մենք էլ Վալաս ենք գնում իրենց 15-ամյակը շնորհավորելու։ Դե, նա եկեք։ Այսպես գեղեցիկ լիքը անակնկալներով մի երեկո է լինելու։ Հավեսանն շատ իրոք sense որ պատմում ես, Արմին, անկեղծ եմ ասում, մեծ ոգևորություն եմ։ Եվ իհարկե ես ստեփանեմ, գեղեցիկ բարով, շատ գեղեցիկ հայկական հայկուզներով, հայկական տարազներով, մեծ անակնկալներով երեկո է լինելու։ Ես երբ որ փոքր էի, մի բան հաճախել եմ, կարելի ասել մի 2 շաբաթ։ Ինքա որ եմ որ առաջին ձև էր, չէ՞ ծնողը չէր տամ, դու ինքդ քո գլխում ես։ Ինչը համաձայն չեմ, սիրելի ծնողներ, ինչը այս երինեի ասացի, որ երբեմն ծնողը ինքը մի քիչ որոշիչ դեր ունի, որ պետք է ծնողը ինքը ստիպի երեխային գնա մի արվեստի ճյուղի, սպորտի, արվեստի, քանի որ այսօր մի քիչ շատ այս ինտերնետը, այս YouTube-ը, ամեն ինչը կլանում է ու երեխան շատ քիչ է ուզում շարժվել։ Ճիշտ ես։ Ու նույնը իմ երեխաներին է վերաբերվում։ Մի փոքր որ ավելա լինում, վայ հոգնեցիք, ասում եմ ոչ, կյանքում ինչ-որ մի բանի եթե ուզում ես հասնես, պետք է շատ տանջվես, շատ աշխատես։ Ջայները հիմա վարկել ասում եմ վայ հոգնակ, ասում եմ լավ ինչից հոգնակ։ Ասենք որ սկսում ես քվեարկել ինչեր ես դու արել ինչերի, ասում եմ ինձ ավելի լավ։ Ես երբ որ հիշում եմ ես 16 տարեկանում, արդեն 16 տարեկանում ես աշխատում եմ Սոֆի Բեգոյանի կենտրոնում, այնտեղ բարի դասեր տալիս։ 16 տարեկան աղջիկ երեխա էի, ուրեմն համ բարարվեստ ուսումնարան էի սովորում, մանկավարժական համալսարանի հեռակաբաժինն էի սովորում, միաժամանակ նաև բարի դասատու էի բարեի տալիս եւ այդ ընթացքում գնում է նաև գիմնաստիկայի է հաճախում, հարգելի մամաներ ջան, գիտեմ որ բոլորը այստեղ մամաներ եք շատ նայում, մամաներ ջան, տատիկներ, այո, ուրեմն գիմնաստիկայի հաճախում էի կլասիկայի, անհատական կլասիկայի դասերի էի գնում ու ամբողջ օրը վազում էի այն ժամանակ, գիտենք բոլորս, որ հեռախոս չկար մեր ձեռքին։ Ավելի լավ որ չկար։ Ու չկար ու մենք բոլորս ես երեկոյան 16 տարեկան երեխայի ժամը 9-10-ին նոր տուն եմ մտնում, բայց իմ ամբողջ օրը այնքան հագեցած էր, որ ես տուն մտնում էի ու չի հասնում, հետո դաս, այդ ամեն ինչը ուսանողել ես, պետքա դաս անես, պետքա այս անես, ու ես հիշում եմ, ես մտածում եմ, որ եթե նպատակ ունեմ, պետք է այդ նպատակը, քանի որ շատ էի ցանկանում երեխաների դաստար, շատ եմ սիրել։ Ու միշտ այդ իմ մեջ լինում էր, հետո փորձել ենք անում, հոգնում ենք, ես չէի հոգնում։ Ես կանում եմ միշտ մի արկելի վրա սկսում էի տղաների շարժումները սովորել։ Ավելին է սովորում, որ մտածում եմ, եթե վաղը բարի դպրոց ունենամ, տղա երեխաները հաճախել են բարի դպրոցում, պետք է իրանց հետ դաստան, պետք է սովորացնեմ տղայի շարժումները ու գրագետ երեխեքին միշտ պետք է գրագետ մատուցում լինի։ Երեխաները իրենք շատ ողնաշարերը շատ ուրախ կառուցված, այսինքն ինչքան մեծանում ես ինքնական ամուր է, չէ՞ լինում, ավելի մի քիչ ողնաշար ամրությունը։ Իսկ 5 տարեկան, 4 տարեկան երեխայի ողնաշարը դեռ ինքը չկազմավորված է։ Ու պետք է այնքան ճիշտ ես, որ իր ողնաշարի թեկուն չառաջացնես, այսինքն այդ ամեն ինչը պետք է սովորես, հասկանաս, մարմնի կառուցվածքը, մարմնի ձևը, փիլիսոփայությունը երեխաների, հոգեբանությունը երեխաների, ու ամեն մի երեխա ինքը առանձնահատուկ է, այսինքն նույն տանից չեն գալիս, նույնիսկ նույն տանից եկածած երեխաները տարբեր խարակտերներ ունեն։ Ամեն մեկի պետք է
իր լեզուն հասկանաս, մոտեցումը գտնես, այնպես անես, որ ինքը մեծ սիրով սպասի ու հաճախի քո բարի դասերի։ Գիտես, հիմա դու ասում ես, ես գիտես մի բան խոսանցա, որ այս համերգը նաև ինչ-որ մոտիվացնող բան է, այն երեխեքի համար, որ մտնելով չի անցել բարի դպրոց գնան կամ ծնողների, կարող է գաք, մասնակցել, լուրջ եմ ասում, ասես վայ ինչ հավես կլինի մեր երեխաները, օրինակ այդ ամեն ինչի մեջ լինի։ Փոքրիկներից խումբը 4 տարեկան երեխա ունեմ, 4-ից մինչև 7։ Իրենք մենակով 4-ը բարելու, առանցին օգնության, առանց մեր մեծերի ամեն տարի ինձ միշտ ասում են ընկեր ադմինները կկարողանան, ասում եմ ոչինչ, նույնիսկ մի փոքր աճ, ձախ շփոթելով, ես ուզում եմ, որ երեխան ինքը հասկանա բեմը, հասկացողություն ունենա ու ինքնուրույնություն ունենա։ Ուրիշ բան, եթե մի հատ մի բան եմ տեսնում, որ ինձ մեջներ իմ աշակերտների հետ, դա լինելու է անպայման, դա արդեն մի ասենք բեմադրությունից է կախված, բայց ես չեմ կանգնում դիմացի երեխեքին ցույց տամ, աճ անենք, ձախ անենք, չէ, հակառակը, ես արդեն իրենց սովորեցնում եմ երաժշտությունը լսել, հաշվել, որ տակտիտակ պետք է շարժվեն, որ տակտիտա ստոպ անեն, հանկարծ չխառնվեն բեմի վրա, որովհետև երեխաները նոր են բեմ դուրս գալիս, փոքրիկները, ու իրենք կարող է ծնողներին տեսնել, նա պարամորանա, թողեն բարև անեն։ Այդ ամեն ինչը սովորեցնում ենք, ու արդեն որ բեմ են բարձրանում, արդեն երեխաները մի քիչ ավելի կոհիկ են լինում, ուրիշ ձևի, դիսցիպլինայով են լինում, հասկանում են իրենք որտեղ են գտնվում, ինչ են կատարվում, շատ լավ է։ Այնպես որ այս ամեն ինչը արվում է ձեր համար, սպասելու ենք ձեզ հուլիսի 3-ին Instagram-յան էջդ կթողեմ անպայման, շնորհակալ եմ։ Ես արդեն նախորդ վիդեոյի տակ խոսացել եմ Թոմասին է, Մերինեի մասին է, որ ֆիլմեր կա, բարի համերգեր կա, այդպիսի Instagram-ներ թողել եմ, այս անգամ էլ կթողեմ ժողովուրդ, թեկուզ կողքի քաղաքներից ոչինչ, մի քիչ ձեզ նեղություն տվեք, բայց մասնակցեք այդ հիանալի օրվան, մենք բոլորս ձեզ սպասել ենք այդտեղ, նայեք, հա։ Հուլիսի 3-ին ժամը 8:00։ Ահա, всё, ես էլ պետք է աշխատանքի շփելն եմ, Շատ լավ։ որտեվ հետո ես կեսօրից հետո եմ աշխատում։ Ու ես պետք է հանուն այդ համերգի ասեմ, ես շուտ եմ գնալու, այնց որ ուզեք չուզեք։ Ամեցի սերներ, մեծ սիրով ու այս ամեն ինչը արվում է նաև մեր ապագա սերնդի համար, մեր ապագա երեխաների ու մեր ապագա սերնդի համար։ Քանի որ օտար հողում մենք բոլորս գիտենք ինչքան դժվար է պահել մեր հայկական կուլտուրան, մեր հայկական մշակույթը, մեր մայրենի լեզուն, իսկ ամեն ինչը սկսվում է մեր մայրենի լեզուից, մեզանից է սկսվում, այսինքն մեր տանից, մեզանից եւ մեր երեխաներից։ Եթե մենք ինքներս մեզ չսովորեցնենք մեր երեխաների ձեռքից չբռնենք նրանք ինչ-որ մշակութային վայր, հավատացեք, այդ ամեն ինչը մոռացվելու է, քանի որ արդեն իրենք առավոտվա 8-ից մինչև երեկոյան 6-ը դպրոցում են ու ամբողջ օրը ֆրանսերեն են խոսում։ Ֆրանսիական իրանց մեջ ավտոմատ գալիս է, թե ինչ-որ պատմություն, թե նույնիսկ այդ իրանց վարքը, շարժը ձևը, ուզենք թե չուզենք, ինչ որտեղ եվրոպական քիչ դա, որ արանքում մի քիչ կարողանանք մեր հայկականը ավելի շատ մտցնենք, իհարկե ավելի գերադասել։ Ես մի հատ էլ ասեմ Մերինեի կապակցությամբ, որ նույնիսկ Մերինեին առաջ չի ճանաչում, հետո կինոները եղավ, այդ հայկական մշակույթը, աղջիկս դե արդեն 6 տարեկանից այստեղ են մեծան, ոնց որ իրանք հայկական այդ հումորը չհասկանան, չէ՞ շատ։ Որ միջոցառումներ էր կազմակերպում, ես գիտեմ, որ իմ երեխան չի հասկանում, բայց ես ուզում եմ վերցնում, տանում էի, որ ինքը հենց հասկանալ հայկական միջավայրը, հայոց լեզուն լսել, մեր խոսակցությունը լսել, մեր այդ մշակույթը տեսնել, թե ինչպիսին ենք, մի քիչ այսպես աղմկոտ, ինչու՞ չէ միևնույն ժամանակ, միասնական, ամեն ինչը մենք ուժեղ ենք մեր միասնական լինելով, հավատացեք, մենք ուժեղ ենք միասին եւ ամեն ինչը գալիս է մեր միասնությունից։ Այսպես մի քիչ բարային դպրոցից անցանք, բայց այդ ամեն ինչը կապ ունի, մեկը մեզ հետ կապն է բարային դպրոցի, քանի որ բարային դպրոցը հենց ինքը հայկական է։ Ես իմ բարի դպրոցում հենց հիմնականում խոսում եմ հայերեն։ Ու անում եմ դա ոնց են ասում, գիտակցված
գիտակցված եմ անում, այդ ամեն ինչից գիտակցված եմ անում, քանի որ գիտեմ, որ իրենք մեծամասնությունը կա, որ տամեջ ռուսերեն են խոսում, ֆրանսերեն են խոսում, հայերեն են կիսատ հասկանում, այո, իսկ ես հենց հայերեն եմ խոսում, որ ծնողը բերել է, որ հայկական դպրոց, որպեսզի մենք ինքը լսի հայոց լեզուն ու զարգացի իր մոտ հայկական մտածելակերպը։ Ճիշտ ես անում, մալադես, բրավո, ապրես։ Այ որ ասում եք կինոց խմենք, ասենք որ քո նպատակների իրականացումը շնորհակալ եմ ամենաբարձր մակարդակի վրա, որ սենց լիք էմոցիաներով ես շնորհակալ եմ կազմակերպել։ Շնորհակալ եմ։ Ձեզ գնացնալ գնացել, այո։ Կապույտ աչքենդ մունջ Արվեց օքից կոմ համպյուրից Արվեց ու մոխրացա Հո աչքերի մոտուսան Երվեց գիշերն այս ամտապանց Ու ես դարձա վարով մի ասպխ ու խոչվեցին նր հացքվերը խաժուտ ապույտ եկիքների Բայց ինձ համար օգիտ իմ սեր Ներ համար սիրո գույզեր Դուր ինձ ույս և դուր ինձ սեր Ես արդեն մետրոյի մեջ եմ և մեր մետրոն չունի վարորդ գնում եմ դեպի տուն մնաց մի կանգառից կհասնեմ հետո պետք է նստեմ տրամվայի ու արդեն կլինեմ տանը Ժողովուրդ ես մետրոյից իջա, գնամ դեպի տրամվայ, հուսով եմ, որ այնպես կստացվի, որ տրամվայը շուտ կգա ու արագ կհասնեմ տուն։ Սամոյն էի ասել, որ Սամոն գա ինձ տուն տանի, բայց նայեք, նրանց վարորդ մետրո։ Տեսեք, ոչ ոք չկա, սա վերջի կանգառն է։ Այն էլ Սամոյելը գործից չի ելել, հենց որ ես մենակովս կգնամ տրամվայ չկով տուն։